Բարև ձեզ իմ սիրելի հետևորդներ, բարև ձեզ իմ լավ YouTube-յան ընտանիք։ Նախ ուզում եմ շնորհակալությունս ասել բոլոր նրանց, ովքեր գրանցում են իմ ալիքին, չեք պատկերացնում ինչքան գոհ ու շնորհակալ եմ, ինչքան ուրախ եմ դրա համար։ Ասեմ ձեզ, որ մտադրություն չունեի այսօր նկարահանել իմ խոհանոց, հիմա կասեք ան այդ անդադ խոհանոցում է, քանի որ մեր մոտ արդեն 12-15 պակաս է, և ուզում եմ ես շատ արագ ձևով նկարեմ, ճաշ պատրաստեմ, կներեք ամուսինս էր, որոշեցի ունեմ կրուասաններ, որոնք որ արդեն մի 3-4 օր գնել էի ամուսնուս համար, ամուսինս չի ուտում այդքան, ինքը ինձ իդեան տվեց, երեք, ասես իր մամայի նման սկեսուրիս նման պատրաստեմ։ Գիտեք, երբ որ մարդ մտածում է, որ մամայիս նման պատրաստի, դրանից հաճելի բան չկա, որովհետև ինչքան էլ մենք պատրաստենք մեր մամաների ձեռքի ճաշի նման, այդ նման չկա։ Ուրեմն ինչ է պահանջվելու այս շատ հեշտ և հասարակ բաղադրատոմս է։ Վերցնում ենք պրիանը։ Ես շատ ուրախ եմ, աղջիկներս, այսօր ասողության արտնացա, սկսեցի նայել կոմենտները, դուք չեք պատկերացնում դա իմ համար ինչ է, դա իմ համար գիտեք ինչ հաղթանակ է, ինձ թվում է, թե ես ասենք ունեի մի քիչ ընկերություն, լավ ընկերություն, բայց ավելացել են էլի այդ մարդիկ, որոնք ինձ չեն ճանաչում և լավ բառեր են գրում, դրանից լավ հաղթանակ երևի չկա։ Ես դրա համար ես ուզում եմ ձեզ շնորհակալությունս հայտնել և ասեմ, որ դա ինձ մոտիվացիա է տալիս և կաշխատեմ նաև լինել իմ վլոգների մեջ հաճախակի ձեզ նկարը, գեղեցիկ և հետաքրքիր վլոգներ գցեմ, շնորհակալ եմ մի տիկնոջը, որ ասաց, Անահիտ, մտա միացա ձեր ալիքին և հարց եմ տալիս, ուր էիք մինչև հիմա, դա ուղղակի շատ հուզվեցի, որովհետև դրանից մեծ կոմպլիմենտ երևի չկար, այնպես որ չգիտեմ ձեր անունը ինչ է, բայց այստեղ եմ ես, այստեղ եմ ամեն ուշը կարող եք գրանցվել իմ ալիքին և հետաքրքիր վլոգներ տեսնեք, մի քանի բաղադրատոմսեր հեշտ, ինչպես ասել եմ նախորդ վլոգներին, կարող եք, որպեսի չկրկնեմ, մտեք նայեք նախորդ վլոգները, տեսեք թե ես ով եմ, ինչպես եմ հայտնվել Ֆրանսիայում, շատ հետաքրքիր կլինի ձեր համար, ուրեմն այսպես, բաղադրատոմսը, կրուասան, աղացած պանիր, ամեն պանիր կարող եք, ուղղակի հալվող պանիր լինի, սպիտակ վիճինա, սա միջուկի համար է և ինչ է կարևորը բեշամելը, սոուս բեշամելը, սոուս բեշամելի համար աղջիկներ, ես իմ ռոբոտով եմ պատրաստում, բայց դա շատ հեշտ է կացայի մեջ, սոուս բեշամելի համար ձեզ պետք է 40 գրամ կարակ, 40 գրամ ալուր, 500 գրամ կաթ, աղ, պղպեղ և մուսկատն է արեխի։ ամուսինները, մեր կողակիցների, մեր երեխաները համտեսեն այդ համեղ կերակուրը։ Ուրեմը 40 գրամ 30, ինչպես գիտեք աղջիքներ ճան, ես դեզ ասել էի, որ ես բասկետբոլիստ եմ եղել, բասկետբոլը շատ լավ էր, բարձրունքներ իմ ծնկերը ես ամեն 6-ամիսը մեկ սրսկում եմ, իրանք ուղարկում են արհեստական այսպես բարձիքներ, որովհետև այդ կարտիլաժը որ կա, դա ոսկորը ոսկորինա կպնում, մաշված այլի, ու իրանք ինձ ուղարկում են արհեստական կարտիլաժներ, բարձիքներ, ոնց որ բժիշկ բացատրես, ոնց որ ես մեքենան դուր վարես, առանց բանի, անիվների, այն ժանտերը կան, ժանտերի վրա, ինչքան կմաշվի շուտ,
Այդպես էլ մերց ընկերն է բասկետբոլը, իսկ մենիսկս արդեն հանել է, Խաչաձև մկանը կտրված է, բայց հիմա վիրահատել պետք չի, դրա համար իրենք աշխատում են այնքան պահել, վերջում ես գիտեմ, որ կգա տարի 70-75 տարեկանում, դա պրոտեզ է, պրոտեզավորումն է այդ մասին, բայց դա այդքան վտանգավոր բան չի, բոլորն անում են 40 գրամ ալյուր, և ոտքս հիմա ահավոր ուռած, այսպես փոխլինկի բոլոչկա է դարել ցուկս, բայց ոչինչ, ես մայիս ամսին պայմանավորվածություն ունեմ, որպեսզի սրսկվեմ, դա պրոբլեմ չկա, իսկ եթե տեսնեմ, որ իրոքը չի իջնում այդ փոխվածությունը, կզանգեմ բժշկին, քույրս աշխատում է այդ օրտոպեդիկական կլինիկայում, հիմար կվերցնի ավելի արագ պայմանավորվածություն։ Տեսնում եք, դա անգամ էս փոքրիկ դետալները ձերեր կիսվում աղջիկները։ Հիմա լցեցինք սա, ալյուրը 40 գրամ կարա, 40 գրամ ալյուր, 500 գրամ կարդ, մի քիչ շատ ալնելու, բայց ոչ ինչ, թող մնա, օգտագործեմ։ Մի քիչ շատ եղավ կաթը, մի քիչ թափեմ, որովհետև ինձ պետք է ավելի պինդ բեշամել։ Չէի մտածում, որ 500-ից ավելի կլինի, շատ լավ է, 495 աչկաչափ ունեմ, աչկաչափ, 495 գրամ, ուրեմն աղ, մի քիչ-քիչ եմ ուտում, որովհետև ամեն դեպքում վիճինաները իրենք աղի են լինում, պղպեր, պղպերը մի քիչ շատ եմ սիրում, և մուսկատն է արեշկի, բա փոշի ուտրա վիրա, կարող է չգցել, գրվացա, որ կարող է և չգցել, բայց լավ որ գտանիս ամեն դեպքում։ Ահ, մի վայկյան հիմա միատ անջատեմ և միանամ ձեզ։ Դրեցի բեշամելը դրսում, սարի մենց ծուրտ է այսօր, երևի հինգ աստիճան կլնի, մեր մոտ Վայենի մանովրներ են, ամուսին ես եկավ ասեր, չիշտ ասեր չէ հիավատում գիտեք կատակա անում, բայց հետա նայում եմ, մեծ կամյոնները կանած են, տանքերը, երևի պարապում են պարաշուտիսները։ Ուրեմն աղջիկներ ջան, ինչ էի ուզում ասել, կիսատ մնաց, հիմա ես ստեղ մի հատ տեղ կա, սպիտակա, չնայած ամուսինս ասում են նորմալ է, բայց չէ, չեմ հավանում, հանում է, ուրեմն մեզ պետք է, ինչպես ասացի, խոսանները, աղացած պանիր, հալվող և վիճինա, սա ամազոնիս պատվերը սա եկել, ամուսինս բերեց, ինչ վախենալու է, ամուսինս բերեց, երեք նստեցի, որ արդեն ամբողջի մետ հաշվապական գործերն է անում, տեստեմ թանակր չկա այդ կսերոքսիս, ամինչապես ամազոն եղբոր մոտից պատվիրեցի, երեք ու մտա էն բանով, որով որ վաղը պիտի գա, որտև ես որ ես պիտի ահագին բաներ տպեմ, ու տանեն գոշտայի ծուղարկեմ, ժամը 2-ից աշխատանքի եմ, ժամը 12-ն մեր մոտ, հիմա սկսեմ պատրաստելը, վերսում եմ ուրեմը մետ ապսել մեր սկմսանդը ապսել մեջ, շատ հեջ, արակ, վերցնում եք խոասանը, կրոասանը, այսպես ասաց, այ այսեն սկիսում եք երկու մասի, այ այսպես, մենք գնացել էի մամայիս հետ մի քիչ զրույցը տվեցին, մամայիս ձեզ կծանոթացնեմ ձեր հետ, ուղղակի մի քիչ մատ առողջ էր, հեսա օրերը որ տաքանա, դրսում սուրճ կխմենք, մամայիս հետ կծանոթացնեմ, մի քանի պատմություններ կպատմի իր կյանքից, շատ հետաքրքիր զրույց անող, շատ է սիրում զրուցել իմ մաման, գնացած իմ ամջան, նենց սիրտը սպաս է ուզում թանապուր, ասեց դե արդեն ու շատ ասպեկանցան, նոր եկավ իր փոքրիկ տենց քայլերով եկավ, ասեց Անայի ջան, պատրաստել եմ արդեն, վայ ասի, մերսի շատ մամ ջան, գնա միակ բեշամելը դրսից բերեմ, ոտքս երեխեք ջան, ծունքս դարել է գնդելիկ բոկոնիկը, ոչ ինչ, այդա նակալինիկ ունեմ, մանեկա չէ գտա, երբ իմ տղան աղերիցը, որտև տղաս ռեգբի է հիմա խաղում, սիրողական թիմ այլ, են ենչի պրովեսյոնալ, ու երբի վերցելա, որտև ինքը իրանց ասել էին, ամպայման կբերեք ետներըդ,
Առաջին անգամ եմ պատրաստում, ամենայն ազնվությամբ չեմ խաբում, միշտ սկեսուրիս տունն եմ կերել, սա իրենց տրադիցիոնի կրուասանն է, բեշամելով, որ գնում եք այդ հացի խանութներում, մասնավոր խանութներում, վաճառում են, այ այսպես, ուրեմն կրուասանի մեջ դնում եք բեշամելը, տեսեք, բեշամելը, այսպես բացեմ, վրան դնում եք վիճինա, շատ կարևոր է վիճինայի տեսակը, այ այսպիսի սպիտակ վիճինա, ինստում է բավական է, դնում եք, լսում եք աղացած պանիր վրա, ես երևի թե մի քիչ էլ ավելացնեմ, սենց, վրա, հակում եք, դնում կամանի մեջ և վրա այ այսպես բերեմ առաջ, վրա աղացած պանիր, ահա և մի վարկյան ժողովուրդ ջան, միատ դուրս կամ գտարը թողել եմ դուրսը, այ այսպես հիմա, նու ու կրկնում եմ նույն բանը, մի պատրություն պատմեմ, որ նայացի խմորեղենները հիշեցի, մենք ունենք երկու եղբայր հարևաններ, մեզանից մոտ մի 600 կիլոմետր են ապրում ներքև, ամուսինս հաճախակի ա գնում տեսնում իրենց, բարևում, զրուս տարի, մենակ են, ամուսնացած չեն, երբ որ ես լավ համեղ բաներ եմ պատրաստում, ուղարկում եմ միշտ իրենց, և մի մեկն էր կայել, ամուսինը սերանց մոտ աշխատել էր, մի օր եկավ, ասեց ինձ եկել օգնել պայտա բերել բատ, այս տրակտորով, շատ ասեց լավ մարդա էլի, ասեց բանը, խմորեղեն, դե բնականաբար խմորեղեն սարքեցի, տվեցի տարավ, այս օր լեմը այդ մարդը խմորեղեն է պատրաստել, և ուղարկել սիրում է շոկոլատային միջորը տենց խմորեղեններ, ես դրա համար միշտ նեզ բան եմ սարքով, որ ամուսինիս ասմա պատրաստի է, աշխատերական մոգնելա, պրոբլեմ չկա եմ համար, առակ պատրաստում եմ, ասենք շոկոլատի խմորեղեն, կամ տիրամիսու, կամ խնձորով, ինչ ուզում են ասենք, էլ կամ ինչ-որ մի բան հայկական մեր խմորեղեններից են ենք ուղարկում, ուղարկելա ուրեմը խմորեղեն, կեքսի նման խմորեղեններա, խնդրելա, որ ես փորձեմ, համտեսեմ, ասեմ, որ ահավոր դժվար ազնավորություն եմ, երբ որ չեմ համտեսած չեմ եղել, մի քիչ դժվարությամբ եմ համտեսում, բայց ուրիշ վարյան չունեմ այսպես ասել, պոպոքով խմորեղենա, ասեց, լավ սենց, ընդոր դե տղայա, տղամարդա էլ ինգտասարքե, ոնց որ ինչ-որ ուրիշ բաներ ա դրել մեջում, ալկոհոլ էր դրել մեջում, Սերժը Մոգակ ասեմ, որ շատ համեղ էր, վատը չի, բայց իմ սիրած խմորեղենների չի, ես սիրում եմ շատ պիսոշնի խմորեղեն, շատ, սիրում եմ քրոջս տխած տորթերը, եսա կտեսնեք գալույա մեր տուն քույրես, որովհետև հիմնական խոհանոցային բաները ինքն է պատրաստելու, որտեղ էլ մի քույրս աշխատում է մեզ քույրս, էլ մի քույրս այստեղ մեզ նորից էլ գիոգնի, և ծույս կտամ, ամեն ետապները ծույս կտամ, կարչ-կարչ, բայց ծույս կտամ, սկզբից, վերջում, այսպես, ճիշտ ասաց ասեցի, չէ որոշել, որ այսօր նկարել, որովհետև շատ գործեր ունեմ, ժամը 12-ից սկսանա, պետք է տանից դուրս գամ, ժամը 2-ին 15 պակկա, 20 րոպեից պետք է հասնեմ, փոխանցեմ պատվերները մի կնոջ, որը որ ուրբաթ էր կարծեմ, ինը պրեզանտացիայի մար է, գրեցի մեսաժ ուղարկեցի, ասես տանն եմ ժամը 2-ին, ու որ երկուսանց, ոչ իչ մի կիչ ուշ դուրս գտամ, երկուսանց տասնինք է դուրս գամ,
problem չկա, մեկա չեն աշխատում, տունն են, այսօր երկու շաբթի, ովքեր որ երկու շաբթի օրն են խնդրում, որ ես գնամ իրենց տուն պրեզենտացիաների, դրանք երկու շաբթի օրերը չեն աշխատում։ Ընդհանրապես ժողովուրդը երկու շաբթի աշխատում է, այդ մեկը Փարիի ուսուցիչ է, մյուսը Վարշավիր, այն մյուսը Բուշքույր, այն մյուսը բանկի աշխատող, բանկերը մեր մոտ երկու շաբթի փակ են։ Իր ընկերուհիները հիմնականում երկու շաբթի չեն աշխատում, եթե այն ձեռը տալիս էլի։ Հիմա ես ձեզ ցույց կտամ ընդհանուր տեսքը, ասացի չէ, բեշամելը շատ շատ է, բայց ոչինչ, կդրեմ սա։ Իսկ եթե ես պատրաստեմ սա, ափսոսա, պանիրն է, սպասեք, մի հատ էլ պատրաստեմ, երեխեք ջան, թող լինի երեկոյան, ամուսինս կուտի, ես երեկոյան ես բաներ չեմ ուտում։ Ինչպես ձեզ ասել եմ նախորդ վիդեոներում, որոշել եմ աստված առաջ, ամսի 2-ից 3-ից սկսեմ իմ դիետան, դա մի պրոգրամ է, որը կոչվում է Weight Watcher։ Այդ Weight Watcher-ը, աղջիկներ ջան, ոչ մի ավելորդ կողքից վիտամին, եսիմինջ չեք ընդունում, դա սնունդը, պիտի ուշադրություն դարձնեք սնունդին, հաշվարկվում է աչոքներով է հաշվարկվում, պետք է ուտեք, իմանաք ինչ եք ուտում, ինչի հետ եք ուտում, չեք դնում կշռում բան, դրա համար ես ճիշտ ասած, որ տեսա, որ այդպիսի պրոգրամ էր, ես չասեցի, որոշեցի արեցի 10 տարի առաջ, բավականին իջա, այսպես ասած, 10 տարվա մեջ երևի վերցրել եմ ընդամենը 3-4 կիլո, հիմա ես 4 կիլոն ուզում եմ կորցնեմ, հանեմ իմ վրայից ավելորդ քաշը, էլ եմ ասում, ես չեմ մտածում, որ մանեկեն պետք է լինեմ, ուղղակի առողջության համար, ասենք տունկը, ոտքը, ավելորդ քաշը պատկերացնում եք մի 5 կիլոն, ինչքան 5 լիտր տենց ջուրը, այսպես դրեք ձեր ուսերին ու գնացեք, եթե դու զգում ես, որ արդեն դա քո համար ավելորդ քաշա, մի լսեք ոչ մեկի, երբեմն կողքից մարդիկ ասում են, «Ահա, լավ, նիհար ես, ինչի տա պետք»։ Ամեն մարդու օրգանիզմ իրանն է, ինքն է իմանում, թե ինքը կարթ արդյոք կարողանում է տանել այդ քաշը, թե չէ։ Իսկ երբ որ արդեն ասում ենք էքստրեմին և իրոք դա կոչվում է ավելորդ քաշ, շաքար, ճնշում և այլը, այն ժամանակ արդեն բժիշկներ են ուղարկում։ Բայց ամեն դեպքում էլ եմ ձեզ ասում, սիրեք ձեզ, սիրեք ձեր մարմինը, սիրեք դուք ոնց կա, 2 կիլո, 3 կիլո ավել, ես ուղղակի դրա համար էլ եմ ձեզ ասում, ուզում եմ մի քիչ իջնեմ ծնկերիս համար, որ ավելի թեթև զգամից, բայց եթե ճիշտ եմ ես, ոչինչ, պրոբլեմ չկա։ Այ այսպես, հիմա նայեք, տեսեք աղջիկներ, պատրաստեցի կրուասանները, հիմա դնում եմ փրի մեջ, ջերոցի մեջ, ինքան ուրախ եմ, որ ոչ մեկ նկատողություն չի անում, կան մեկ նայում եմ բլոգերներ, ուլալա, ուլալա, տամպիս, քայս ինչքան շատ է, ես չանը, մանուրների մեջ են, պատկերացնեք մեր գյուղում, որ մենք ամենը, գյուղ չէ, իմ դաշտավայրերում, միայն ես եմ, հրավիրեմ կան սուրջ խմեն, խեղճ երեխեքը, հաճիկով կնրավիր էի, կասերիք եք սուրջ խմեք մեր տունում, հիմա կնայինք ասեստեղ տուն կա, մենց կուզեի գնայինք մեր սուրջ խմեն, գնացին արդեն, թե չէ չեն գնացել, կաղներ են ես անկյունի վրա, մենց կուզում գնացած չնեմ, որ մինչև իմ գնալը տեսնեմ մի հատ էլի, մեքենան հիմա պտտվում է, ես սա հավաքեմ, ես բեշամելը ես թվումա պետք չի լինի, այսպես աղջիկներ ջան, ես հիմա կավարտեմ իմ, չեմ ավարտելի, կանջատեմ որպիսի ձեզ հետո ցույց տամ ռեզուլտատը, բացեմ տեսնեմ կարտուշը, աշպե 305։ Իմ սիրելի հետևորդներ, ահա և պատրաստ է կրուասանը, առակ, այսպես ասաց, որ ոչ իման չեք ունենում, ունենում եք մի քանի հատ կրուասան լցոնած ժամբոնով, պանիրով,
Եվ բեշամելի սոուսով, եթե չեք ուզում բեշամելի սոուս անեք, եւ ընդհանրապես շտապում եք, ժամանակ չունեք պատրաստելու, կարող եք ինձ թվում է թթվասեր տակ, կսել ուղղակի ջրիկային ինչ-որ մի մաս, կամ հենց այնպես պանիր, այդ վիճինան, պանիր վրան նորից փակում եք ու վրան պանիր, կամ կան տափակ պանիրներ, ես ձեզ ցույց եմ տվել, որոնք հալվող պանիրներ, դա էլ կարող եք դնել։ Բարի հաղորդակ։ Ես խնդրում եմ ինձ ասել, թե մեր Հայաստանի մարզերից որ մարզին եք նմանացնում այս տարածքը, ինչ շատ հետաքրքիր է, ես գիտեմ մոտավորապես, բայց ուզենայի ձեր կարծիքը իմանայի, եւ այսպես ես արդեն հասնում եմ իմ աշխատանքին, այդքան շատ չեմ ուշացել, ես ընդհանրապես չեմ սիրում ուշանալ, ուղղակի երբեմն ինադու եմ անում, որովհետեւ աղջիկներ կան, որոնց որ ասում ես ժամը սկսած են գալիս են 3-ին, նայեք ձեր քիչ գերացիկ բնությունը, դե սպասում եմ ձեր պատասխանին։Եվ ինչպես ասացի, մտա այս խանութը, խանութի աննա ակսյոն է, ինձ թվում է Եվրոպայի բոլոր ապրողները գիտեն, այստեղ ճիշտ ասած գները մաչելի են, ավելի հարցը գները չէ, հարցը նա է, որ ամեն ինչ կարող ես գտնել, հնարավոր չէ այս խանութը մտնել եւ դուրս գալ առանց ինչ-որ մի գնումների, որովհետեւ ամեն ինչ պետք է, տնտեսական ապրանքներ, դեկորացիա, լինում են հազվադեպ, որ լավ բաներ են հանդիպում դեկորացիայի համար, ճիշտ ասած, բայց շատ որակով ապրանքներ կա։ Ես հիմա այս պակրիվալի վրա եմ, ծածկոցի վրա եմ շատ մտածում, հետո բերեցի լույսի կողմը, տեսա, որ գույները չի համապատասխանում, մի քիչ շատ խայտաբղետ էր։ Հիմա ես գնում եմ այն բաները, որի համար եկել եմ խանութ,
Այսինքն, ինչ որ այդպես կարտոնիցը ամաններ, դունս ուզում եմ, սիրում եմ ունենալ, դա ոչ մի չի կապված ծննդյանս տարեդարձի համար, երբեմն ամառը, որ խորոված ենք անում, կամ ձուկ եմ անում, չորտես բաներ, այնքան լավ են սրանք ատնարազվի, մի անգամ օգտագործում ես ու նետում ես, հետո ճիշտ ասած ինձ պետք էր նաև մի երկու բան նորից, և ես այն գնեցի, շատ լավ խանութ է, ասեմ ձեզ, աղջիկներ ջան, եթե դուք չեք ճանաչում, խորհուրդ կտամ, գնաք ու ինձ թվում է ամեն ինչ կգտնեք, հազար ու մանրունք է, այսպես ասած։ Ես խանութում, թե ես ինչ էի փնտրում, սա վատը չի, սա դուրս եկավ, ինչ քանա, քանի մետրա, բայց ոնց որ մենակ սա է մնացել, ափսոս, մի վարկյան ակնոցներս դնեմ, աղջիկներ ջան, լավ չէ, գտա իմ ուզածը, էլի ստոկաժս լցվել էր, ջնջեցի, այս սա է 10 մետր, հիմա ես մտածում եմ, ես ունեմ 3 մետրանոց սեղաններ, 3-3-3-ած սեղան, 6-9-10 մետր, հիմա մի հատը վերցնեմ, կհարցնեմ այդ աշխատողին, մտածում եմ, ես առել եմ անձեռնոցիկ, բայց սրա է չի սազում, հիմա մտածում եմ երևի սա, թ
թե սա ոսկեգույն կուզեի իհարկե լավ կլիներ, բայց արդյոք կա ոսկեգույն, ոսկեգույն չէ, բեժվի գույնը, բեժվի դեղնավուն մի տեսակ, շատ դժվար ընտրությունա, գիտեք ինչ ես մի հատ այսինչ, սա երևի, չէ, սա մի քիչ սա է ավելի համահում, չէ տա, բայց այնի հատա մի քիչ իշկան շատա, ինչ լավ, գիտեք ինչ, եկեք տեղին նոմ, ինչ գույն ընտրեմ, դժվար, դժվար ընտրություն, մի վարկյան, 7:30, 6:20, սա երևի սրահետ, չէ, սա սրահետ երևի, չէ, ես ինչ վատ դժվար ընտրություն է դա դիրում մեր աշխարում։ Սիրելիներս, ճիշտ ասած որոշեցի վլոգը միացնել այն մյուս վլոգի հետ, վաղվա, որ պետք է գնամ մեր քաղաքը, կողքի քաղաքը, գնումներ ունեի, և կպցնեմ այս վլոգին, բայց չէ, մի քիչ երկար կլինի, չեմ ուզում ձեզ զանձրացնեմ, այս վլոգը ուղղակի շատ ունենց թեթև, իմ օրը ոնց է սկսել և այլն, դուք կտեսնեք, ել չեմ ասում, արդեն տեսել եք, որովհետև սա վերջում եմ դնում, հիմա ես գնամ մի հատ դեղ վերցնեմ ծնկիս համար, ինչպես գիտեիք, այսօր կասկադյորություն եմ արել և սալտո եմ տվել մի հատ տոպրակի վրա, ոտքս ուրել, ծունկս ահավոր ուրել է, կսեմ դեղը, թեյ դնեմ իմ համար, նստեմ հեռուստացույցի դեմ և նայեմ իմ սերիալը, թղթերի համարյա 40%-ն արեցի օրդինատորային, մնացածը կանեմ վաղ առավոտյան, շուտ կարթնանան, որովհետև ես պետք է ժամ 1-ին տնից դուրս գամ, մեր մոտից այդ ամենամոտիկ քաղաքը մի ժամ է, բայց պրոբլեմ չի, ես մեքենայի մեջ ձեր հետ զրույց կտամ, մի 5 րոպե, 10 րոպե ու ժամանակս մի քիչ շուտ կանցնի, այսքան բան, ես ձեզ ցանկանում եմ բարի դիտում, ովքեր, նրանք, ովքեր չեն սխմել կալակոլչիկին, զանգակին և գիտեմ, որ շատերն են նայում, կարող եք միանալ իմ ալիքին և դառնալ իմ յութուբյան ընտանիքի անդամները, ես շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, եվս մեկ անգամ այդ ձեր կոմենտների համար ես շատ ուրախ եմ, այսօր գործից դուրս եկա, կարդացի մի քանի կոմենտներ, շատ հուզվեցի, ամենայն ազնվությամբ, ես շատ ազնիվ մարդ եմ, ես չափից դուրս բարի մարդ եմ, ես չափից դուրս պարզ մարդ եմ, չեմ սիրում են շիշի, պիշի, կիչի է, որ անում են տենց, իի պուջուրիկը, ծիչիկիկս եմ, որ կան է, շորիկները, պուջուրիկները, ես սիրում եմ մի անգամից անկեղծ լինել բոլորիդ նկատմամբ, որովհետև դա ես եմ, ես չեմ ուզում փոխվել, ես չեմ ուզում դառնալ ինչ-որ մի հատ դերասանուհի, ես ուզում եմ լինել մնալ այնպես, ինչպես կամ, և խոսել ձեր հետ այնպես, ինչպես կամ, ես հիմա հակա այս տակ վերխը, որովհետև երևի թե գնամ մի հատ երկարատև ակնեմ, դերքերը սառում է, և ավարտեմ իմ վլոգը, ձեզ ցանկանամ ամենալավը, ամենա, ես սիրում եմ ձեզ իմ հայ ժողովուրդ, համբուրում եմ բոլոր հայերին, նրանք, որ ամբողջը ծվրված են աշխարհի տարբեր ծայրերում, և խնդրում եմ, երբ որ կոմենտներ է գրում, գրեք, տեսնեմ դուք որտեղ եք ապրում, իմ համար շատ հետաքրքիր է, ով է ինձ նայում, և կարող եք անգամ, եթե իհարկե ձեր համար դժվար չի, գրեք, տեսնեմ ինչ թեմատիկա է ձեզ դուր գալի, դուք ինչ կուզեիք տեսնել, արդյոք դուք սիրում եք, որ ես իմ առօրյան ցույց եմ տալի խոհանոց, հետո գնում եմ դուրս, հետո գնում եմ խանութ, հետո մեքենայի մեջ մտնում եմ, իմ առօրյան, ես ասոր 7:30-ից արտացել եմ, գործել եմ, աշխատել եմ, երեկոյան ժամ 8-ն ես նոր ավարտում եմ, և դար չեմ ավարտում, 60%-ը վաղն է մնում, պետք է գնամ ես պոշտայի գործերն անեմ, և այսպես, խնդրում եմ գրեք, ինչ եք ավելի նախնդրում դուք, ինչեր կուզենեք տեսնել, կուզեք տեսնել, դեր ասում եմ դեր մեզ շատ-շատ հետաքրքիր ինստրում վլոգներ են սպասում, անավանդ, որ ես աշուտով եղանակները, որ կբացվի, մենք արդեն դրսում կլինենք, մի քանի գործ դրսում կանեմ, կտեսնեք, թե Անահիտի ավանտյուրը, դա Անահիտի ավանտյուրան, որ կարող այդ ժամանակ մի հատ ասենք են, դե ասեմ, չի, ես այդքան կանանչած ձեր չեմ, կտրտեմ և այլ, և այլ են սխալ լինի, ոչինչ, կարևորը, որ մի քիչ մաքրում եմ, ես իմ չապով, ես ծաղիքներ, տնկիներ բան չեմ անում, դա հիմես չի, դա մամասա անում,
Դա է ուզում ասել, ուզում է ասել, որ դուք միանաք իմեջին և եթե նրանք ովքեր չեն գրանցվեք, գրանցվեք, դա իմ համար մեծ մոտիվացիա է աղջիկներ ջան։ Երբ որ ես առավոտյան արթնանում եմ, տեսնում եմ 4 հոգի են ավելացել, 5 հոգի, 2 հոգի, ուրախանում եմ, ինձ թվում է թե ես բան Եվրոպայի չեմպիոն եմ դարել, արդեն համբուրում եմ ձեզ։ Ոմանց բարի առավոտ, ոմանց բարի գիշեր, ոմանց բարի օր։ Մնացեք իմ հետ։